Բարերգուն հարինեկիցներ, ես Արամանուկյանն եմ եւ այս մեր 10-րդ ծրագիրն է AMGA-ով, ինչպես ֆինանսիալ շապատ եւ այս քան մեր վերջին ծրագիրները, մենք պիտի խոսենք հայոց եկեղեցի մասին եւ մանավանդ մեր վեհապարին կամ վեհապարին ընդրությունը, որ պատահեր է հոկտեմբեր 27 1999 թվականին, եւ ինչպես որ մենք ներկայացրենք ասկի առաջ փաստերով եւ որոշնութերով, այն ընդրությունը խախտված է։ Այսօր մենք պիտի կենտրոնանանք քիչը այս թիվերը, որտեւ թիվերը շատ կարեւոր են։ Վեհապարը ընդրվեցավ 50%-ին մի քիչ ավել ցայներով այն ժամանակին, եւ թիվերը, որ Էջմիածինը կներկայացնի այսօր, կնշանակե, որ 10 միլիոնն ավել հայ հավատացյալներ կան, որ անդամ են մեր հայկական եկեղեցին, որ Էջմիածինի հետ կապված է, եւ իհարկե ասեն, որ ամփոխշովին ինչքան եկեղեցի որ կա, որ գտնվում է թող լինե Անտիլիասին, Երուսաղեմ, Ամերիկա եւ այլն եւ այլն, այն ամփոխը կպատկանին Էջմիածինից։ Հիմա մեկ հատ կարճ վիդեո մը պատրաստերենք, որ կբացատրե եկեղեցին գոմեն իրենց օրենքները, bylaws, եւ այս մեկը գտնվում է համ Բուրբենքին, հյուս փանը արև մուտքին թեման, բան եկեղեցին, եւ նույնը New York-ին առաջնորդարանը նույն օրենքները ունեն։ Հիմա սկարջ վիդյոն նայինք, անգլերենով է, բայց հայերենը կրված է, և երբ որ վերջանա, գուզեմ նշեմ, որ մենք այս ուղիղ եթերը, և եթե կարծիքներ ունես, գուզես մեր հետ բաժանել, խնդրում եմ, որ զանգահարեք 818-547-3668։ Հիմա նայինք այս 3 րոպեանոց վիդյոն։ Article 3. Organization of a Parish. Chapter 1. Parish Membership. 5. A communicant of the Armenian Church shall, A. be baptized and chrismated in the Armenian Church, or if canonically baptized, be chrismated in the Armenian Church, and, B. accept her doctrines, canons and rites. 6. A minimum of 25 communicants in a community may constitute a parish upon confirmation by the diocesan council. 7. A. A communicant becomes a voting member, hereafter referred to as a member of a parish, when he or she reaches the age of 18, his or her application has been formally accepted by the parish council, and he or she has paid the minimum annual pledge as established by the parish assembly. The parish council shall accept or reject the applicant in writing, which shall include the date of acceptance or rejection, within 60 days after submission of the application to the parish as provided in Section 8. B. A new member shall have the right to vote at the parish assembly provided that 6 months have elapsed since his membership was formally accepted. C. A new member shall have the right to hold any elective office in the parish, provided that 1 year has elapsed since his membership was formally accepted. 8. A communicant, to become a member, must sign the application and commitment form containing the following statement and present it, in person, to the priest or in his absence to a member of the parish council. I hereby apply for membership in, insert name of church and city, and I attest that I have been baptized, and have been chrismated in the Armenian Church, and that I accept the doctrines, hierarchical authority, canons, and rites thereof, and that I am not a member of another church. I promise to attend church, and faithfully fulfill my obligations to the church and to adhere to the bylaws of the diocese. Հիմա ինչ որ տեսանք, ինչ որ լսերենք, պարզ է, որ ով որ անդամ է, ով որ կպատկանի մեր հայկական եկեղեցին, կնկված են, իրենց դուրքը ամեն տարի պետք է վճարեն, և կընդունեն մեր եկեղեցին որպես միայն
եկեղեցին իրենց համար եւ չեն պատկանի ուրիշ եկեղեցի են։ Հիմա 1995 թվականին եւ 1999 թվականին հոկտեմբեր 27-ին ընդրություն ունեցանք վեհապարի համար, կարեկին առաջին ընդրվեցավ 1995 թվականին եւ ներկայ մեկ հատ անցմը մեր եկեղեցին ամերիկային հայկան եկեղեցի են, Dr. Dennis Papazian, որ ինքը 95 թվականից մի հատ կարճ բայց կարևոր թուղթը կամ կարևոր նուտը պատրաստել է, որ կբացատրի այս ընդրությունը ինչպես անցավ եւ ամբողջ process-ը, որ բավականից օգտակար էր հասկանալ այնտեղ ինչ էր պատահում 95 թվականին։ Եվ ես իմացա, որ Դենիս Փափազյանն 1999 թվականին նույն աշխատանքը կատարվեց մեր եկեղեցին կոմեն, որ գնա եւ ընդրե վեհապարին։ Եվ պետք է ասեմ, որ այնտեղ նշված էր շատ բարձ ծևով, որ խախտումներ եղել է, բայց ասում է, որ խնդիրը բանը բողոքներ կարա ժամանակին, բայց անցավ եւ իհարկե ընդրվեցավ վեհապարը, եւ մեկ հատ խախտումը այն էր, որ մեծամասնությունը, որ Հայաստանեն եւ Ռուսաստանեն իրավունք ունեին ցայն տալու վեհապարի համար, որտեւ պիտի հասկանանք, որ միայն քահանաներ չեն, որ կընտրեն մեր վեհապարը, փոքրամասնությունը քահանաներն են, մեծամասնությունը պետք է լինի հասարակ ժողովուրդը։ Եվ այն ժամանակին ինքը նշեց, որ ամերիկայեն, եվրոպայեն եւ այլն, ով որ եկավ Էջմիածին ցայն տալու, որ այն ժամանակին վեհապարին համար կարեկին երկրորդին 405 անձեր ցայն տվեցին, իրավունք ունեին ցայն տալը, եւ ամեն անձը, որ ցայն տվավ, ինքը ներկայացնում է մինչեւ 25,000 անձ։ Եվ օրենք կա, որ եթե այն, ասենք թե այն ծուխը, որ կա, եթե ինքը 10,000-ն բագաս է, իրավունք չունեն մարդ ուղարկել, եթե 10,000-ն ավելել, ինքը իրավունք ունի ցայն տալու, ասենք թե եթե 35,000, 36,000 անձեր կան, որ անդամեն այն ծուխից, իրենց իրավունք ունեն երկու մարդ ուղարկել ցայն տալու, բայց եթե 10,000-ն բագաս է, ընդհանրապես այն քոյություն չունի, ասենք թե եթե 34,000 կամ ասենք թե 3,000 իրավունք չունեն այն անձն ուղարկել։ Մոտավորապես, եթե հաշվարկներ անենք, մոտավորապես իրենց հաշվարկով 405 մարդ որ ցայն տվեցին, նշանակե 10 միլիոն հայ հավատացյալներ կան։ Եվ այն հաստատ ճիշտ չէ, այն թիվը։ Ես ասեմ, 2004 թվականին առաջնորդարանը Նյու Յորքի մեջ մեկ հատ քիրք պատրաստել է իր հավատացյալներուն համար, որ հասկանան process-ները, հասկանան օրենքները, հասկանան իրենց պարտականությունը եկեղեցին համար, որ բավականից օգտակար քիրք է կարդալու, որ այն ամեն ինչ հասկանաս։ 8-րդ էջի վրա նշված էր, վերջին մասած 8-րդ էջի վրա նշված էր, որ 2004 թվականին մոտ 6 միլիոն քրիստոնյա հայեր կան աշխարհում։ Եթե 6 միլիոն կար 2004 թվականին, բայց 10 միլիոն կար 1999 թվականին, կնշանակե, որ մենք ունենք 4 միլիոն հավատացյալներ, մեր եկեղեցի են, բայց հավանաբար այն չէ, հավանաբար այն է, որ այն ժամանակին այդ խախտումը, որ եղել է 99 թվականից, որ բողոքներ կար այն պատճառով, ճիշտ է, որ գարեկին երրորդը իսկապես ինքը չընդրվեցավ, այդ խախտված ընդրություն էր։ Եվ եթե նայիս այն նույն տվյալները, որ մենք կարծանք ձեռք բերել, կնշանակե, որ գերևի հավանաբար Բոսաբալյան Սրբազանը ընդրվեցավ որպես կաթողիկոս և ոչ թե գարեկին երկրորդը։ Այն ժամանակին նալ Ռոբերտ Քորչարյանը ինքը նախագահն էր Հայաստանին, և ինքը ցանկանալ գարեկին երկրորդին, և այնպես ստացվեց։ Եվ ինչպես որ ես ներկայացել եմ ասկի առաջ, տվյալներ ունենք, որ Վասկեն Սարգսյանը, որ այն ժամանակին վարչապետն էր, ինքը վճարեց 3 միլիոն դոլար այն անձերուն, որ գտնվում էին Ռուսաստան և գտնվում են Հայաստանի մեջ, որ ցանկան գարեկին երկրորդին։
Հիմա ես կարաչարգեմ, որ եթե հարցեր ունեք, որ զանգեք 818-547-3668 եւ մենք աս ձեր հարցերը, ձեր կարծիքները կներկայացնենք այս սիրիկունը, բայց որ զանգ չկա դեռ, ես կուզեմ մի քիչ շարունակել ուրիշ նյութեր, որ կարծա ձեր բերել 2011 թվականին Switzerland-ին մեջ վեհապարը, կարեկին երկրորդը, որոշեց, որ ինքը պիտի իր ուզած առաջնորդը տնե այնտեղ։ Եվ այնտեղից ժողովուրդը, մենք մի բան պիտի հասկանանք, կոմունիստի ժամանակը եկեղեցին, ինքը տարբեր առաջնորդները բավականից ազատ էին, ինքնավորոշումներ անելու եւ այլն եւ այլն։ Երբ որ անկախության կոմունիստություն սիստեմը փոխվեցավ, եւ Հայաստանը անկախ էր արդեն, այն ժամանակին արդեն մի թեթեպս սկսավ process-ը, որ եկեղեցին պիտի միացած լինե եւ մեր ժողովրդին պիտի միանա, եւ վեհապարը ինքը մեծն է, իհարկե, մեր եկեղեցին, օրինակ, ով որ կա, ով որ մեր առաջնորդներն են այստեղ, օրինակ Հովնան Սրբազանը, ինքը կներկայացնի վեհապարին։ Լավ, առաջին ցանկը մենք վերցնենք եւ տեսնակ ինչ կարծիքներ ունեք։ Փարիրիգուն, Ալո, Փարիրիգուն։ Բարո ջան, ինչպես ես։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն, կլսեմ նոր ես միացա հաղորդմանը, ոքե։ Ես պատմություն երևի մի ամիս առաջ, երբ որ դու հացադուլ կներիդ Բարակ Օբամայի առաջ, որ շնորհավորել էր նախագահի ընտրության հետ կապված, եւ Անայիտ ժամանակ ծրագրով ասեց, որ դու ասան բան ես ասել եւ կայքեքի մեջ կա մաստի told truth, okay, բայց դա կատարվել է 99 թվականին, ինչի համար ես դու հիմա խոսում դրա մասին, Արա ջան, մի հատ խնդրեմ դու այդ հարցին պատասխանես, որովհետև արդեն անցել է 12 տարի, 12 տարի ինչի է լռում եւ հիմա ես խոսում, խնդրում եմ պատասխանի այդ հարցին, ես որ ինչ կա, ինչ է դրա հետևում կանգնած, որ 12 տարի առաջ չես ասել դու դրա մասին եւ ասեցիր, որ այդ իրողությունը քեզ ասել է քո քերին, եթե որ չեմ սխալվի, նա եղել է դոսում հայկական երկրից առաջ դասեր։ Այո։ Լավ, հիմա կպատասխանեմ։ Ընդդրում եմ պատասխան։ Այո։ Այն ժամանակին, ինչպես որ Սանգողը ներկայացուց, այն ինֆորմացիանը, ինչ որ ես իմացա այդ ընդդրումի խախտումը, այն ժամանակին 2 օր անցել էր անդրուչունից, իմ հոր եղբայրս ինքը բադրիարքն է Երուսաղեմին, արքեպիսկոպոս Թորքոն Մանուկյանը, եւ այն ժամանակը, որ անդրուչունը արդեն կատարվեր է, խախտումը բարձ էր, որ խախտում եղեր է, իմ հոր եղբայրս գնաց կարեկին երկրորդի մոտ, որ նոր ընդվեր էր 2 օր անգի առաջ, եւ ներկայացուց այս խախտումները, որ խախտում եղեր է, եւ այլն եւ այլն, ես ալ ժամացություն ունեի հոր եղբայրիս հետ, եւ որ ես հասա այդ միածին, ինքը այնտեղ չէր, որտեղ որ պետք է մենք ժամանակություն ունենք, ինքը ուշացավ, որտեղ կարգին երկրորդի մոտն էր, չխայնացած վիճակով վերադարձավ, շատ չխայնացած, մտանք իր սենյակը եւ անմիջապես, եթե այն ժամանակին ես չտեսա, ինքը փամը չպիտի ասեր, բայց ինքը չափ չխայնացած էր, որ ինքը մեգումը պետք էր ասեր ինչ պատահեց, եւ բաժանեց իմ հետս ինչ պատահեր էր կարգին երկրորդին հետ։ Ինչու 13 անսեր է արդեն, որ ես ցայն չեմ հանած։ Առաջին հերթը հոր եղբայրս, որ կենթանի էր, ինքը մահացավ, 93 տարեկան էր, հոգդեմփեր ամիսը մահացել է, եւ այն 13 տարվա մեջ ես իրավունք չունեի բան ասելու, որ ինքը կենթանի էր եւ իր մեր լսեր էի, այնպես է կարգը, որ եթե մեկ մկու հետդ կպաժանի, մի հատ քախնիկ, այն քախնիկը պետք է պահես, իհարկե փաշանեն ձեր հետը, որտեվ չեն ուզում, որ մահից տանեն, եթե ուզում են մահից տանեն, չեն փաշանել այդ քախնիկը, եւ ինքը փաշանեց այդ քախնիկը, բայց ինչքան ժամանակ որ ինքը ընդհանի էր, իմ բարդականությունը սեր այն, որ ես այն քախնիկը չփաշանեմ ոչ մեկում հետ,
բայց հիմա որ ինքը կենթանի չէ, ես իմ իրավունքս եւ իմ բարդականությունս է, որ այն սխալը, որ ինքը չկարեցավ ուղացնել այն ժամանակին մինչեւ իր մահը, ես պետք է շարունակեի, ես հասկանում եմ այն չափ, որ արդեն ինքը ասավ ինձ, որ դեպքի դեր որ մի բան պիտի անեմ, եթե պետքա, եւ անում եմ հիմա, այն է իմ բարդականությունս, համ իմ հոր եղբայրիս, համ հայոց եկեղեցին, համ մեր ժողովրդի համար, որտեւ այսօր գտնվում է թշպախտ տափար, մի հատ վեհապար, որ ապրեվ թե վեհապար ասում եմ, որ ընդրված չէր մեր ժողովրդին կողմեն։ Մեծամասնությունը քահանաները, որ իրավունք ունեն ցայն տալու, մեծամասնությունը ցայն չտվեցին Գարեգին II-ին, տվեցին ձայնը Բոսաբալյան Սրբազանին։ Եվ այն պատճառով ինձ համար շատ բարձ է, համ մենք չունենք 10 միլիոն հայ, որ եթե հաշվես 10 միլիոն հայ, այսինքն թե որ վերցնենք այդ թիվը, որ Նյու Յորքին առաջնորդ հարանը ներկայացուց 2004 թվականից, եւ ասենք թե 6 միլիոն հայ քրիստոնյաներ ունենք, որ գբատկանին մեր եկեցին, որ հավանաբար այնալ ճիշտ չէ, այնալ մեծ թիվ է, եթե հանես այդ 4 միլիոնը, եթե վեհապարը ստացավ ցայներից կեսը հասարակ ժողովրդին, կամ ասենք թե ինչքան որ հիշում եմ, ինքը ստացավ մոտ 200 ցայն, որ կեսներ մոտավորապես, եթե այն 200 ցայները հանենք, որտեվ իսկապես 200 ցայնը կամ 150 ցայնը ավել կար, ինքը մի 50 ցայն ստացավ, Բոսաբալյան Սրբազանը մեծամասնությունը ստացավ, եւ Բոսաբալյան Սրբազանը պետք է ընդրվեր այսօր, եւ այն է իրականությունը, իրականությունը այն է, որ մենք շատ լուրջ խնդիր ունենք այստեղ, եւ այն խնդիրը պետք է լուծենք, որ մենք կնանք առաջ գնալ։ Ուրիշ բան կա, մենք ունենք մեր առաջնորդը այստեղ, որ կներկայացնի վեհապարին, իհարկե Հովհան Սրբազանը։ Ես կարաչարկեմ Հովհան Սրբազանին, որ միասին նստենք եւ զրուցենք այս շատ լուրջ խնդիրի մասին, որտեւ այս լուրջ խնդիրը փաստերը կան։ Թող Հովհան Սրբազանը, թող Նյու Յորքին առաջնորդ հարանը առաջին հերթով ներկայացնեն, քանի հատ անդամուն են մեր ծուխը Ամերիկայի մեջը, ինչքանն է 2004 թվականին մեր ծուխը, նոր էլ այդ նույն քիրկը, որ պատրաստել է Նյու Յորքին առաջնորդ հարանը, կնշե, որ 1 միլիոն հայ կգտնվի Հյուսիս Ամերիկայի մեջ, այն Կանադան եւ Ամերիկա։ Եթե 1 միլիոնն է, բայց մեր առաջնորդ, մեր Հյուսիս Ամերիկան, ով որ գնաց ցայն տալու, կներկայացնեն 1,250,000 ապրեվտե անձեր, այն ախախտում է, այն մեծ թիվ է, բայց ես ալ չեմ հավատում, որ մեկ միլիոն հայ ունենք, որ կպատկանին մեր եկեղեցին այսօր։ Մի քանի տարբեր եկեղեցիներ կան այստեղ, կաթոլիկներ կան, Նազարին, Protestants, բողոքականներ եւ այլն եւ այլն, եւ այն միլիոնը, որ կնշեն 2004 թվականին, այն ալ ճիշտ չէ, այն չափ հայ կար Հյուսիս Ամերիկայի մեջ այն ժամանակին, բայց ամենը չեն պատկանում մեր եկեղեցին։ Եվ նորին ես ասում եմ, մեր եկեղեցին հերատքի դատնուրդը, որ ցույց տվեցինք, որ կներկայացնեն օրենքը, եկեղեցին օրենքը այսօր, որ առաջնորդ հարանը ունեի վեբսայթի վրա, երևի ես ալ անդամ չեմ, որտեվ ես գիտեմ, որ օրինակ ծնողներս ամեն տարի կվճարեն $50, որպես անդամ, այն է իրենց պարտականությունը, եւ իհարկե, երբ որ ես գնում եմ եկեղեցին, $20 կտնեմ ապսենի մեջը, որ կգանցնեն, այն նվեր է, բայց պետք է գրանցված լինեմ, ես գրանցված չեմ, ես չեմ թիմած եկեղեցին, որ ես ուզում եմ անդամ լինեմ, ես միշտ մտածել եմ, որ ես կնկված եմ հայոց եկեղեցի մեջը, ես անդամ եմ, բայց գերեվի իմ ցայնս քոյություն չունե, որովհետև ես չեմ վճարել ամեն տարի $50, $100, օրինակ կարծեմ Washington կամ Boston-ի մեջը մեկ հատ եղեցի գա, որ ամեն անդամը իրենց պետք է վճարեն $200 տարին, եւ ունեն 700 անդամ, այ 700 անդամ գա այն մեծ եկեղեցիի մեջը, քանի եկեղեցի ունենք Ամերիկայի մեջ, 2004 թվականից 42 հատ եկեղեցի եղել է մեր եկեղեցիի մեջը, ինչքան որ գիտեմ հիմա 54 պետք է լինի, շատացել են 2004 թվականին ըստ վերջին 9 տարվա մեջ,
բայց նորեն քանի հոգի կա, քանի հավատացյալներ կգտնվին այս եկեղեցին մեջը, որ կրնանք այդ 10 միլիոնին հասնենք, չունենք։ Այն պատճառով ես առաջարկում եմ, որ եկեղեցիները թող ներկայացնեն իրենց ծուխը, ինչ քանի մարդ կա, քանի մարդ կա այդ եկեղեցի մեջ, որպես անդամ։ Երկրորդը, թող ներկայացնեն բանը, այս ընտրությունի ժամանակը ով էին այն անձերը, որ եկան ցայն տալու, եւ եթե այն անձերը կնկված էին մեր եկեղեցի մեջ, ինչպես որ լսեցիր այս վիդեո հատվածը, որ մենք ցույց տվեցինք, որ ամեն մարդ, որ պիտի անդամ լինի, որ իրավունք ունի ցայն տալու ընտրությունի ժամանակը, որ 18 տարեկան են անձ է եւ այլն, որ ինքը կնկված է եկեղեցի մեջը։ Շատ կարևոր է, որ մենք իմանանք մեր ծուխը ինչքանն է։ Մի հատ հոդված եղեր է 2011 թվականին, որ ես ասացի, որ Switzerland-ի մեջը այդ խնդիր եղեր է, եւ մի հատ, որ վեհապարը ուզեց իր մարդը տնել, եւ այն եկեղեցին հասկացավ ինչ է, ինչ պիտի կատարվի, որտեւ վեհապարը թշպախտապար իրը սկսելը գնում իր մատերը ամեն դեղ պետք է հասնի։ Եվ իհարկե իրավունքն է, եթե ինքը իսկական վեհապարներ, ինքը իրավունք ունի ամեն ինչ որոշե մեր եկեղեցին համար, որտեղ մենք ընտրել ենք իրեն, այն է կարգը։ Բայց ինքը գնում է տարբեր եկեղեցիներուն, տարբեր երկիրներու մեջ, օրինակ Մոսկվայի մեջ ինքը հանեց առաջնորդը եւ իր եղբայրին տրավ այնտեղ որպես առաջնորդ, այն շատ մեծ եկեղեցի է եւ մեծ հարստություններ ունի։ Վերջը, Switzerland-ի մեջը, ինչքան որ գիտեմ, չի հաջողվեցավ իր ուսածը եւ խնդիրներ եղել է։ Հնդկաստան, նայք Հնդկաստանը, Հնդկաստանը չափ հայ չկա, բայց կա մի հատ շատ մեծ հարստություն այնտեղ, քոլեջը, հայկական քոլեջը, Կալկադայի մեջը, որ գտնվում է, այնտեղ չեմ թե քանի աշակերտ կա այսօր, կարծեմ մոտ 300 աշակերտ պետք է լինի, եւ այն Կալկադայի հայկական մասը, որ նվեր էր հայերուն համար, ինքը պահած է հայերուն համար, որ հայերը, որ ապրին Հնդկաստանի մեջը, լավ ապրեն։ Այ հայերը, որ քիչացան 1999 թվականին, այն հարուստությունը, որ կա, որ մոտ 4 միլիոն 100 դոլարի արժեք ունի, եւ որ իր եկամուտը մոտ 4 միլիոն դոլար ամեն տարի, որ պետք է գնա այդ փոքր հայերուն համար, որպես օգնե, որ լավ ապրեն։ Բայց այսօր կառավարությունը, Հնդկաստանի կառավարությունը 1999 թվականին, երբ որ վեհապարը ընդրվեցավ, ինքը կարեցավ վերցնել իր ցերքի տակը, որ ինքը որոշի ամեն ինչ այդ եկեղեցին համար։ Եվ մեծ խնդիրներ ունեն այնտեղ Հնդկաստանի մեջ, բիզնես սարքերը, ճիշտ է, իրավունք չունի հանել այն փողերը օրենքով Հնդկաստանից, բայց իրենց, ինչպես որ Հայաստանի մեջ, ինչպես որ մենք տեսեր ենք, ծրագիրներ ունեն, որ շենքեր պետք է նորոգեն, օրինակ, եւ հազարավոր դոլարներ կծախսեն ապրեֆտի այդ շենքերու վրա, կամ հիվանդանոցներուն նվերներ տալիս են։ Մի հատ հիվանդանոց կա, կարծեմ Սիրտի հիվանդանոցը, ինչ հիվանդանոց է, 500,000 դոլար են ավել նվեր տալիս են այդ հիվանդանոցին, բայց երբ որ հայերը գնում են այն նույն հիվանդանոցին, որ փուշմապ ստանան, որ պետք է անվճար լինի հայ այդ ֆոնդը, որ կա, որ եկեցին ցերքին տակ է, իրենց պետք է վճարեն, ոչ, հայերը նորեն փող կպահանջեն իրենց մե։ Բիզնես ալկնում է Հնդկաստանի մեջը, եւ այս ամփոշը վեհապարին ցերքին տակն է, այսօրվա կարիքին երկրորդին ցերքին տակն է։ Այն գեզադ, չգիտեմ, որտեղ որ փող կա, որտեղ որ շատ խնդիրներ կան, որ ես ճշպախտապար չեմ գնալ հիմա ներկայացնել, որովհետեւ նորեն իմ իրավունքս այն է, որ այս նուտը, այս ընտրությունի նուտը ներկայացնեմ, որովհետև այն վստահելի կանցը, որ իմ հետս պաշանեց, իմ հոր եղբայրս, կենթանի չէ այսօր։ Այն մնացած, ասենք, կեղտերը, որ կան, այսօր ես իրավունք չունեմ ներկայացնել այն անձերը, որ իմ հետս պաշանել է, որոշ նուտերը, կամ իրենց պետք է լուծեն այդ հարցը, կամ երբ որ կենթանի չեն, ես կսպավեմ այդ հարցով։ Բայց պետք է ասեմ, որ մենք այսօր, ես որպես հավատացյալ, ես ախոթում եմ իմ տունիս մեջ այսօր, ես չեմ գնում եկեղեցի, ես չեմ գնում, որտեղ այն եկեղեցին արդեն
չեմ ընդուներ այս վիճակով, չեմ ընդուներ, մի հատ դումա չեմ տալիս եկեղեցին այսօր, որտեղ եկեղեցին դարձավ բիզնես, եւ որ բիզնեսի կորձերը վերջանա եկեղեցին, եւ իսկապես ծառայողները ծառայեն մեր եկեղեցին համար, օրինակ մոմ, այս հետարքիր է, մոմ, եւ որ գնում ես եկեղեցի մոմ վարելու, չի պետք վճարես այդ մոմի համար, ճիշտ է, ապսեն կա այնտեղ, որ կամ դուպ կա, որ գնաս նվերթնել, եթե կցանկանաս նվերթնել, նվերը թիր, խնդրեմ, բայց եթե չես ցանկանար միտներ, բայց այդ մոմը ձրի պետք է լինի, այն նույն քիրկը 2004 թվականի քիրկը քրված է, որ մոմերը ծախում են վաճարքին, լավ, մի վերջին ցանկը վերցնենք, հետո մենք պիտի ավարտենք այսօր ծրագիրը, Փարիրիգոն, հրամեցեք, բայի երեկո ձեզ, Փարիրիգոն, ինչպես եք, բարձ տիրոջս, գիտեք, ձեր ասած խոսքերի մեջ ես պատրաստակ իմաստավորված լսում եմ եւ համամիտ եմ գրեթե բոլորին, միայն դե որ ասեք, որ եկեղեցուն բոլորովին օգնություն պետք չի, չէ՞, որ եկեղեցին ինքը ուրիշ ելք չունի, պետք է ինչ-որ տասնու քիչ չափով, ասենք գոնե մի քանի բանով պետք է օգտվի, որ եկեղեցին կարողանա ինքը իրան պահի, այն էլեկտրականությունն է, մաքրությունն է, ատորա վերանորոգումը, չգիտեմ, որոշ դրամական օգնություն պետք է, բայց ոչ թե այնպես անեն, որ եկեղեցականները բերքլներին էլ արդեն չեն հարկում, այո, մի քիչ անախոր, եւ իսկապես մենք էլ քո ասածի նման երդասարդ ես, քեզ կարող եմ տղաս անվանեմ, տարիքով բավականին մեծ եմ ես, եւ մենք էլ ընտանիքում, մեր ընտանիքի մեջ ենք հավաքվում, երկում, աղոթում, հարկ տարից աստուն տված ամեն մի բարիկի համար, ոչ ճոխ ընտանիք եմ սիրում, ոչ ճոխ ապրելակերպ եմ սիրում, ինչ որ աստվածվել այդ համեստ ընտանիքս, բայց խաղաղ ու սիրով, դրա համար ամեն անգամ հարկ եմ տարից աստուն, ապրես, ես չեմ ասում, որ եկեղեցիները ընդհանրապես ջնջվեն, չկան, բայց աշխատենք, որ այդ եկեղեցիները մաքրվեն, երբ ես սովետականություն են կոմունիստների ժամանակ, մեր գործարանի պարտիական կոմիտեի նախական ինձ ասաց, որ ինչու՞ չես գալիս պարտիական դառնաս, ես էլ հարցրեցի, ասի ինչի դառնամ, չէ՞ այնտեղ ամենքը ստախոսներ են, չէ՞ կուպես ճշմարիտները պիտի գան, որ ասես այդ ստախոսներին հանենք, այդպես էլ ստախոսներով էլ քանդվեց այդ երկիրը, ուրեմն եթե աստծո ճշմարտությունը չմտնի մեր եկեղեցիները, աստված մի արասը, մենք էլ մի օր այդ եկեղեցիները քանդվելը կտեսնենք հավատացեք ինձ, շնորհակալություն եւ աստված օրհնի քո հաղորդումներ եւ քեզ, եղավ, մերսի շատ, մերսի շատ, ես համամիտ եմ եւ ճշմարտապարտ մեր ժամը վերջացել է, մինչեւ մուս շաբաթ մենք պիտի շարունակենք մեր պայքարը, մեր եկեղեցին համար, եւ մուս շաբաթ կուսամ թե որ նորություն կլինի, հույսով որ Հովհաննես Բազանը ինձ իմ հետ կկապվի եւ կնստենք խոսենք, զրուցենք այս շատ լուրջ թեմայի մասին, շատ լուրջ խնդրի մասին, շնորհակալություն եւ քշեր բարի։